Sine mübarek anlar işlesin. Devam edin. Kontinental restoranı Muhammed Yes. Genetik sıra bu mektup daha sahne izleyici. Sağ Bahar Uçum. Ne diyor? Ayasami Harabe Uçum. Kavakamay Yereba. Asmetsne Ukostosu Yekvasar Kısangerek Kıbaka. Հանդիս ուչումների սրա կոնտինենտալ և ես ոսես եգյասերանը ձեզ բոլորի կասում եմ բարի երեկոր։ Բարով եք եկել հարգարժան կյուրես, բարով եք եկել արմենական և ավջորյան ընտանեկան ուրախությանը դարնալում աստակից։ Սիրի ու շատ հայիցի ընտանիք, որն էր պաճարն է հանդիսացել, որպիսի որ մենք հյուր են կալվել։ Հյուրասիրվեք տոնենք գեղեցիկ ընտանիքի ծնընձյան օրը։ Եվ այս գեղեցիկ օրվա հիտով, գեղեցիկ սահի տրոյունությունը, մախվելով ձեզ բարձր դրամատրություն և ուրախ շամաց։ Միտրդում եք միշած հիրելի բալետաններ գեղեցիկ Հարսենյանց անդեսի շարունակությունը։ Կոնտինենտալ ռեստորանն են համարի ես գեղեցիկ սրահում հայտարարել բաց-բաց։ Եվ Սանուղական սիրով լեցում պսարկեցին իրենց որդուն։ Դե ուրեմը եկեք իմա հենց այս պահին։ Չեն ծապերով որջոններով դիմավորեն մեր պեսային։ Շատ սիրելի ծնովներին ձեր չեն ծապարությունների վերջության։ Կարեն և հայուրի իրես հստել հարսանիքը երջանկություն բերեց լիկը։ Նույն ծապերը հետ դրկին դիմավորեք նորահասի ծնովներին բարթան և մերին է դերետեգին աղջոյաններին ամենա ջեն ծապարությունները նորահասի սանդաղների։ Նեի հարկ է բողջունեք երկողմանին ծնողներին, սիրավասելով հարգարջան ծնողներ աչկները լույսնիրին։ Սիրերի բարեկաններ այժոն պաղկայի, եկել շատ կարևով։ Հայոց ոճախում չկա հարսանիկ առանց կավոր։ Եկեք հիմա դիմավորենք Դե իհարկ է ողջունելով մեր պատվավոր քավորի ցանկանալ և մավթեն քավորջան տարոսը ձեզ դինի։ Այի հաջորդ քավորության անպայման դիմավորեն քավորին իմ դիկնոչետ միասին ես պտվեն, որ առասնատոր ոգեր ինենց մեծ երանդով մեր հանդեսին կտան նորդույթ։ Նե ուրեմը ներս համեցեք մեր թես եղբայտ և հարսնակույթ։ Հիմավորենք ասապին և հարսնակրոչը ողջունենք երիտասարձ զույքին ծապարություններով սեվակին և ես մեր խանք երբորն ու հարսնակրոչը ծանկանանք ու մաղթենք, որ տարոսը ձեզ լիլի։ Սիրելի ներկաններ հարգարժան գյուրեր դիմարում ենք մեկ անգան ծապահարելու։
Ոստի ծախորությունները պետք է լինի աշխարհի ամենաբարձր ու գեղեցիկ ծախորությունները։ Հասար զանգեր փողոր զնգան այս գիշեր։ Հասար անգամ բաժակները զրնգան։ Սիրո հասար հեշտակներ թող վարկան։ Թող հնցայվեն միմյանց հասար համբույրներ։ Արցյուրաստղերն են կապել ցիացան, մեր հարստում պեսան ամոցին դարձան։ Դե ոտքի ելեք, ծափեր տեղացեք, ճամփաբացեք լայն, երթողնես մտնեք։ Մեր հարստում պեսան, դիմավորենք այսօրվա մեր թագավորին և թագուհուն, Արմանին և Ռուսանային ամենաջերմ ու բարձր ծափարությունները ողջում ենք։ Ծափերը, ծափերը, ծափերը! Շտորակալություն ձեր ու բացր ծախողջոների համար, սիրելի ներկաներ, Հարգարժան քյուրեր։ Հայմա խնդրեմ Հարգարժան ծնողներ, պատվավոր քաղաքով սիրելի քաղաքով մայրիկ, ասապ և հարստակույն ձեր պատվավոր տեղերը սպառեցրեք։ Սիրելի զույգ, սիրելի Արման, սիրելի Ռուսանա, մինչ այսօր այս խաղը ունեցել եք հնարավորություն միասին բարելու։ Այո, բայց որպես ամուսիններ կարելի եք առաջին անգամ։ Առաջին անգամ հարսանեկան առաջին տանգո սիրով ձեզ համար Հարգարժան քյուրեր։ Ներկա ես մեկ անգամ շատ բարձր ծափարություններով ողջունում եք մեր զույգին հրավերի պարահրապարակի կենտրոն, կարելի է հարսանեկան առաջին տանգո, միակ չիրգարով ծափար են, ձեր ծարը կարը։ Այո։ I whispered underneath my breath, you
Sen balık gibisin kankam. Almanya'yı kazanırsın ki sana karışın hayatına gerektik kankoyu ama yemek zat opsiyonları ve o ekten balıkları yiyeniz parpavor devere. Hamilsin kankam. Ես ես մայն ես երեկին եկաններ, հագարժան հուրեր սիրով առաջարկում եմ դսնել գավատել։ Եվ հասում, որ առաջին ինձ գավատը բոլը սիասին ոտակար սարգին կայն նահատակված անմա հերոսների հիշատակությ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 
Հանրապետություն Կոնտինենտալ ռեստորանային համալիրի հմուտ խոհարարներին ավանդական համով հոտով խորոված պատրաստելու համար։ Շարունակում ենք սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր, գեղեցիկ Հասանյանց հանդեսը, գեղեցիկ երեկոն, շարունակում են ավելի բարձր տրամադրությամբ և առաջարկում են լցնել գավաթները։ Պատվավոր քավոր ձեր թույլտվությամբ և ձեր գլխավորությամբ էլ առաջարկում եմ խմել երեկոյի ամենակարևորագույն կենացը։ Դատերևս ձեր նորացած զույգի իրենց մեծ սիրո և նորաստեղծ ընտանիքի կենացն է։ Եթե կասեր ընտանիքում հաղթահարելի յուրաքանչյուր բարդույթ։ Դեկեք սիրելի ներկաներ, բոլորս միասին լիգավատ բարձրացնենք և ցանկանանք նորացած զույգին։ Երկնագույն կամար բաց սիրո համար։ Արևի շողեց սիրով լի օրեր։ Սիրելի զույգ, թող ձեր սերն անմահանա ողջ աշխարհն իմանա։ Սերն է կյանքի իմաստը, երբեք չմոռանաք։ Թող միշտ լույս լինի սիրո սրտերի համար և ճանապարհը նրանց լինի պայծառ։ Մենք միշտ կաղոթենք ձեր սիրո համար, որ ձեր նորաստեղծ օջախի լույսը հավերժ լինի անմար։ Գառնան ծաղկի պես բողբոջեք, բուրեք, ամռան հասկի պես աճեք ու հասնեք։ Աշնան ծառի պես պատղաբեր լինեք ու ձմռան ձյան պես միասի ճերմակեք։ Խմենք կենացը սիրո սրտերի, թող նրանց չամփան, լուսավոր լինի և մեր ջերմ ու բարձր ծափարություններ արդեն մեր նորացած զույգի, Արման և Ռուսանա զույգի պատվին մենք չինգարով ծափարենք։ Սիրելի զույգ, այս ապրեմի դեկ են չեք խորհրդանշում, որ բոլորը ձեր ցանկանում և մաղթում են աշխարհի ամենաքաղցր բարիքները։ Հիվացում է եղել երջանիկ և միշտ բախտավոր։ Ձեր ամբողջ կյանքում մինչ խոր ծերություն։ Այն մինչ խոր ծերություն ապրեք երջանիկով բախտավոր, ձեզ ցանկանում ենք սեր, սեր ու միայն սեր, թող սեր ու որդի ձեզ ձեր ամբողջ կյանքում։ Դե մենք լիգավատ բարձրացնենք սիրելի հյուրեր և մենք ողջունում ու բարևատան կգենք նորացած զույգին հենց մեր տեղերից, քանի որ շրջայց չի լինելու, անկեղծ մեզանից շատ ժամանակ հրեակ շրջայցը, երեկոն արջվում է և մեր նորանցիկի մեծում գեղեցիկ ձեզը թույչի տա, որ անատական մոտեցում եք զույգը ծոցապերի, հենց այս պայից իվեր մենք մեր ջեր գործուններն ու բարեմ աղթանքները հետ նորավսակ զույքին և ողջ երեկոյի ընթացքում կհասցնենք կգել սիրելի ներկաներ, եվս մեկ անգամ մեր ջեր ծափարությունները ողջունենք, կավատ բարձրացնենք և խմենք զույգ ծաղիկների, իրենց մեծ սիրո կենացը։ Դե իհարկե միանալով բոլոր ողջուների և բարեմ աղթանքների սիրելի բարեկամներ, այսօր մեր բարձրակարգ 30 ապավող մեր լավ ընկերներ, այն միանում է իր գեղեցիկ կատարումներով իր երաժշտական ողջունն է հղում մեր նորացած զույգին և այս գեղեցիկ օրվան։ Սիրված և դաղանդավոր երգիչ Գարիկ Զայնյան, ձեր ջերմ ծափարությունները խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Սիրելի բարեկամներ, ձեզ սրտաշո համայն այն հասել եմ տեսանի բախտավորի գեղեցիկ երկուսերի մեր երզույթերի և ցանկացողների հրավիրներ գեղեցիկ տանգորի։ Я верю, и я уверен.
Thank you.
բարի ու լավ նպատակներով եք դրված թող Աստծո օրհնությամբ ճիշտ այսօրվա պես տիկատակ լինի։ Սիրելի բարեկամներ, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են, կարող ենք մոտենալ մեր հարգարժան ծնողներին հղել ձեր ողջունի և բարեմաղթանքի խոսքը։ Թե իհարկե, երեկոյի մենակատար, սիրված ու կաղանդավոր երգիչ մեր հարգարժան Գարիկ Սահինյանն մեզ ողջունում է իր գեղեցիկ կատարումներով նվիրելով մեր սիրելի ծնողներին։ Հարգարժան հյուրեր, կարող ենք մոտենալ ծնողներին, հղել ձեր ողջունի ու բարեմաղթանքի խոսքը, դա իհարկե, վայել ենք գեղեցիկ կատարում, սիրով ձեզ համար։ Thank you.
Thank you.
Հասմեն սիրելի դերկաններ, հարգարժան հյուրեր, առաջարկում եմ բոլորս միասին լցնենք գավաթները։ Նիհարկե գավաթ բարձրացնելու ռեժիմի պարամետրանքի խոսքը արեք սիրելի դերկաններ, այսքան ու բարի օջակի սրբություն մեր պատվավոր քաղաքին և քաղաքական ընտանիքին։ Դիգավաթ բարձրացնելու ռեժիմի պարամետրանքը արեք Հարությունյանների օջախին։ Քաղաք ջան, ողջ եք։ Սիրելի քաղաք մայրին և սիրելի քաղաքական ընտանիքներ, ողջունդներ ու բարեմաղթանքներ են թողում ձեզ այս երեցիկ օրվանից և սիրով առաջարկում եմ բոլորս միասին լիգավատ բարձրացնենք։ Եվ մեր ջերմ ողջունդ ու բարեմաղթանքը ունենք սիրելի բարեկամներ, մեր պատվավոր քաղաքին և քաղաքական ընտանիքին։ Քաղաք ջան, խաչը զորավոր լինի։ Երկու ձեր միավորած զույգին միշտ ուղղակի հատուկ կանաչ ճանապարհով։ Ոտով տաստաց, որ հայ ուջազներում լինենք միշտ քաղոր։ Այդ ճիշտ այսօր վապես զույքեր միավորեն ձեր քաղորության բալիտներ մկրտեր կենտով նմանադիպ ուրախություններն են ձեր ոճախից անպատասխանը։ Ուտաստված, որ այս երեցին օրվան արժանանակ դուք գտնելով ձեր արժանի երկրորդ կեսին։ Այդ մամայի ու պապայի սրտով պահեմ ասում անպայման է դեպես ավորով ձեր ծականում սիրելի քաղոր։ Սիրելի բարեկամներ, բոլորս էլ լավ գիտեք, որ գնունքից սկսած մինչև հարսանիք, բոլորս ունենք քաղորին կարիք, համ հարգելի եք համ եք պաշտելի քաղոր ջան գենաց ընտրելի, հնուց եկած աստծոս տրված, սրբություն եք ծաղիկների, հպարտ ու անգին ձեր ընտանիքով ապրեք երջանիկ ու միշտ բախտավոր, հպարտ եմ ձեզնով բկայի հացը, մերին պատվավոր քաղորի, քաղաքական ընտանիքերի թանկ ու բարի կենացը։ Դե եկեք մեր ջերմ ծախողությունները դենք քաղաքական ընտանիքին, Հարությունյանների օջախին, գավաթ բարձրացնենք ու խմենք քաղաքի և քաղաքական ընտանիքի կենացը։ Թե իհարկե բոլոր մենք, ովքեր ցանկանում եք, կարող եք մոտենալ մեր պատվավոր քաղաքին հանելով ձեր ողջունի խոսքը։ Թե իհարկե հիմնադատավոր ընկերն է, Գարիկ Սայնյանն է, ողջունում է ինձ գեղեցիկ, գեղեցիկ կատարումներով, վայելեք սիրով ձեզ համար։ Arasa, arsa bir şey ayar.
Sí.
պահպանային բարի ու գեղեցիկ, որ բոլորս է պետք է հասնենք մեր պատրաստած նվերել են նորացած զույգին, դե իհարկե, օջախի սրբություն մեր պատվավոր քաղաքի և քաղաքական ընտանիքի գլխավորության։ Քաղաքական ընտանիքը պատրաստել է գեղեցիկ նվեր և սիրով ուզում է հասնել նորացած զույգին, դե իհարկե, հայկական ավանդույթի համաձայն հնագրում են գեղեցիկ երաշխիքներ ներքո հասնելու ձեր պատրաստած նվերը։ Սիրով ասելու բարի բայելու Աստված շնորհ Քաղաքականի ծափարությունների լավերի գեղեցկացնել այս պահը։ Ծափարի լավերի քաղաքական ընտանիքի հասնելու պատրաստած գեղեցիկ նվերը։ Շնորհ Քաղաքականի։ Ինչպես նաև
գեղեցիկ նվեր են Մանդուցելա եւ մեր հանգարժան մեր երջանկահի շատակ Արմեն հոր եղբոր ընտանիքի կողմից կա երս գեղեցիկ նվեր, որը սիրով ուզում են հանձնել մեր հրացակ զույգին, խնդրեմ իմ լավ ընկերոջ գեղեցիկ գերասյուն եւ հոգի իղբայրների նվերները այս գեղեցիկ գերասյուն են հավիրում եմ մոդելարի եւ հանձնելու մեր նորացակ զույգին, բարի բայրը Մասված շնորհ Հավորանի։ Բոլորս միասին։
Շնորհակալություն ձեզ սիրելի մայրիկի ծնեցյան տարեդարձը ծննդամանով աշխարհի ամենաբարձր բարիքները։ Սիրելի մայրիկ, թող կյանքի օրերները միշտ այսօր ողջ միշտ ժպտացնեն, երբեք վատոր չտեսնես։ Անդրադառնալները մոտեցնում են եւ գեղեցիկ երաժշտություն ևս մեզ սիրելի մայրիկի Համարանում, այն մարդու միում ինչպես է դրամատրությունը
հանրությունը։ Մեր Արարատի մարզի Աբովյան գյուղը ինչպես է դրամատրությունը։ Բայց Մարտունյան ոնց որ ավելի բարձր է։ Հիմա ինչպես է դրամատրությունը ապարանում։ Իսկ Մարտունյան այս ապոստոլները ոչնում են նորահասիկին ու բայլում նորահասիկի պատրաստած գեղեցիկ անակնկալ լենապարը։ Սիրով ձեզ համար։